Հետ պատերազմյան Հայաստանում կրքերը գնալով թեժանում են, բողոքի ակցիաներն էլ հաջորդում են մեկը մյուսին։ Երևանում կրկին բողոքի ակցիան անցկացրել Ղարաբաղյան պատերազմում անհետ կորած և զոհված զինծառայողների հարազատները։ Սկանդալի կենտրոնում Աբովյանի տուբերկուլյոզի հիվանդանոցի դիահերձարանի նկուղում պատերազմում զոհված հայրավոր զինվորների մարմինների հայտնաբերումից հետո զոհված զինծառայողների ծնողները հավաքվեցին Հայաստանի առողջապահության նախարարության դիմաց։ Ծնողների մոտ մեծ ցավ ու զայրույթ է առաջացրել այն հանգամանքը, որ այն ժամանակ, երբ նրանք ամիսներով փնտրում էին իրենց որդիներին, բողոքի ակցիաներ էին անցկացնում, Պաշտպանության և Առողջապահության նախարարությունը իրենց որդիների դիակները թաքցնում էին հիվանդանոցի նկուղում, պոլիէթիլենային տոպրակների մեջ ամփոփորեն գետնին գծված վիճակում։ Ակցիայի ժամանակ ծնողները պլաստիկ տոպրակներ են նետել Առողջապահության նախարարության շենքի ուղղությամբ։ Անահիտ իջիր վանկարկումներով նրանք պահանջել են Առողջապահության նախարարության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանի հրաժարականը։ Գժվելու աստիճանի կարելի է հասնել, տեսնելով այդ պատկերը, ինչը որ մենք ստացել ենք այսօր, եւ միանշանակ է, որ նախարարը առնվազն հենց այս դեպքից ելնելով, եթե մի փոքր մարդկային ինչ որ արժեք մնացել է նրանց մեջ, պետք է հրաժարական տան եւ հեռանա։ Անահիտ իջի ուղղակի ամոթ է տեսնել այն, ինչ որ մենք տեսանք։ Սեփական հայրենիքում, հայրենի սահմաններից ներս պետական մարմնում խոշտանգված դիակներ, աբսուրդ է ուղղակի։ Մի քանի օր առաջ տեսնում ենք փողոցներում, ինչպես է մի կին ասում, որ գերիներին ավելի լավ ադրբեջանում են պահում, քան Հայաստանում զինվորներին։ Ցավալի է արձանագրել, բայց փաստորեն այդպիսին են։ Այդպես է ստացվում։ 8 ամիս է երեխայիցս խաբար չունեմ։ Ո՞ր է իմ երեխան։ Հարգելի ղեկավարների, իմացեք, լսեք ձայնս, դուք մարդ եք, թե չգիտեմ ինչի ծնունդ եք։ Արդեն կեղտոտ բերանս պիտի բացեմ ձեր համար։ Զզվցրեցիք։ Մեր ղեկավարությունը բոլոր աթորակռիվ են անում։ Աթորի գրպանի համար են նստել, ուրիշ ոչ մի բանի։ 8 ամիս է տանելով, բերելով, խապելով, ինչ կան կարելի է խապել, չէ՞ որ մենք էլ ենք մայր, քորտանակով մեր վիզը կտրում են երկու հատ փոքր երեխա, ում 28 տարեկան երեխիս տարին երկու փոքր երեխա, մինչև երբ պետք է խապված մնամ, այսօր եկուց, ինչ կան պետք է մեզի խապեն, այսօր խապում են երեխեքի ոսկորները, լցե մեշոքները, պահեր են այսօր ամեն մի ոսկոր մեհատ, արժանիքներ ունի մի տանցուխա, երեխեքի հայրը։ Միայն մարդասպանները կարող են մեր զոհված որդիների մարմինները թաքցնել։ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը ապացուցեց իր հանցավոր գործունեությունը, վրդոված ասում են զինծառայողների ծնողները։ Այսօր Հայաստանում իշխանության գալու մոլուսկով տարապող մարդկանց միայն մի բան է անհանգստացնում՝ առաջիկա ընտրություններում ոչ մի ձայն չկորցնել։ Նույնիսկ ամենակեղտոտ մեթոդներն են օգտագործում իրենց նպատակին հասնելու համար։ Ինչ մենք տեսել ենք, սարսափելի է։ Բարդ է պատկերացնել, որ այդպիսի բան կարող էր լինել, հատկապես պորոտախոսության այն շրջանակներում, որը իշխում է։ Այստեղ կա և քաղաքական, և իրավական, և բարոյական պատասխանատվության խնդիր։ Իրավականի մասով միանգամից շեշտադրումն անեմ, որ իհարկե աշխատանքից ազատելը բավարար հիմք չէ։ Նվազագույնը առերևույթ մենք այստեղ գործում ենք պաշտոնական անփութության, նույնիսկ քրեական օրենսգրքով նախատեսված դիակը անարգանքի ենթարկելու հանցակազմերի հետ։ Աբովյանի դիահերձարանում հայտնաբերված, մեր բոլորին հայտնի այդ սահմռկեցուցիչ խայտառակ և ամոթալի իրադարձության վրա, որ մեր հերոս տղերքի դիերը և մասունքները ինչ պայմաններում, ինչ վիճակում են հայտնված, սրա համար պետք է պատասխան տան։ Սա այս կառավարության անմիջական գիտությամբ է տեղի ունեցել, որը որևէ պարագայում չի ներվելու։ Այն ներողությունը, որ խնդրելով փորձում են հարցը փակել իրենց խասյաթին համաձայն, սա մեղմ ասած խայտառակությունը։ Աբովյանի տուբերկուլյոզի հիվանդանոցի պետն ու անձնակազմը, որտեղ հայտնաբերվել են զոհված զինծառայողների դիակները, արդեն հեռացվել են աշխատանքից։
Սակայն Հայաստանի առողջապահության նախարարությունը այլ կարծիքի այդ մասին։ Ինչպես հաղորդել են նախարարությունից, զինվորների հարազատները հրաժարվել են ԴՆԹ-ի տեստ հանձնել, այդ պատճառով էլ զոհված զինծառայողների մարմինները մնացել են դիահերձարանում։ Կան ծնողներ, նաև հարազատներ, որոնք ինչ-ինչ պատճառներով հրաժարվում են ԴՆԹ անալիզ հանձնել, որպեսզի մենք ունենանք ամբողջական տվյալների բազա։ Ունենք մոտ 50-ի չափ, այսպես շատ խորը վնասված մասունքներ, որոնք որ մի քանի անգամ կրկնելով փորձակնությունները, ցավոք սրտի չի հաջողվում դրանցից ԴՆԹ անջատել և ստանալ համապատասխան արդյունքները։ Հայաստանի առողջապահության նախարարությունը հաստատել էր, Աբովյանի դիահերձարանի նկուղային հարկում զինվորների մասունքներ ու դիակներ են պահվել։ Դրանք հատուկ նշանակության պարկեր են և մենք որևէ այլ պարկ երբևէ չենք օգտագործել։ Հայաստանի հանրային հեռուստատեսության եթերում տված հարցազրույցում ասել է Անահիտ Ավանեսյանը. Դրանք հատուկ նշանակության, պարկեր են և դրանք Կարմիր Խաչի ուրեմն հետ միասնական ձևով մշտապես թարմացվել են մեր ուրեմն պաշարները, մենք որևէ այլ պարկ երբևէ չի օգտագործել։ Նաև այն ինչ որ մենք նկարներում տեսանք, այո, դա հենց դիեր պահելու պարկեր են, Պետրոս, բա ինչի մեջ պիտի պահեն դիերը։ Նշենք, որ երկրորդ Ղարաբաղյան պատերազմից 7 ամիս անց էլ ոչ զոհերի, ոչ անհետ կորածների վերջնական թվեր չեն հրապարակվել։ Անհետ կորածների ծնողները պարբերաբար պետական դռներ են թակում, բողոքի ակցիաներ են անում, սակայն ապարդյուն։